Աստուծային բոլորիդ խաղաղություն, համբերություն, ուշադիր լսելու ունակություն։ Այսօր էլի լարված զրույց է, որովհետև վերջին զրույցն է, որ պետք է վարեմ քննադատական, դրա իրավունքը չունեմ, բայց որպեսզի բոլորս իմանանք, թե ինչ թերություններ կան, որ կարողանանք դրանց վրա աշխատենք և առաջ գնանք, տեղում չմնանք։ Այսինքն, փոսի հոգեբանությունից, փոսի կենցաղից բարձրանանք գոնե մի քիչ դեպի դաշտավայրը, ոչ թե լրիվ, այլ գոնե մի քիչ բարձրանանք դեպի դաշտավայրը։ Երբ որ մի քիչ բարձրանանք ու տեսնենք, որ մեզ լավ ենք զգում, օդը մաքուր է, ծանր հոտերը չկան, վեճերը չկան, պատերազմները չկան, մեր ներսի պատերազմների մասին է խոսքը, դրսի պատերազմները չեն դադարի, մինչև մեր ներսը չազատվենք, ներսի պատերազմից չազատվենք։ Դրա համար ուզում եմ սկսեմ մի կարևոր վերնագիր, չի երևի, բայց ենթավերնագիրը, որ ինչ որ գրված է Սուրբ գրքերում, Աստվածաշնչում, հոգևոր գրականությունների մեջ, մենք դա չենք անում, չենք արել և չենք անում, բայց ինչ որ գրված չի, մենք դա դարձրել ենք պաշտամունքի առարկա, ծիսակատարությունները, տարբեր արտաքին հավատքի երևույթները դարձրել ենք հավատք, այսինքն կատարելագործել ենք, տեղում դոփելով կատարելագործել ենք, բայց առաջ չենք գնում։ Առաջ չգնալով մենք մնում ենք նույնը մնալով ժամանակի հետ չենք կարողանում քայլել և ընդամենը իրար քննադատում ենք, մեղադրում ենք, դատում ենք, բայց մեր թերությունները ժամանակ չենք ունենում, ոչ էլ ուժ ենք ունենում, որ հանենք մեր մեջից։ Հասկանանք, որ մինչև հիմա սխալ ենք արել, որ մոլորակը այս վիճակի մեջ է։ Ուրեմն ամենամեծ մեղքը դա Աստծու օրենքների հետ չապրելն է, ուսմունքը կրոն դարձնելն է։ Օրինակ, արդեն գիտեք, սովետական միությունում, երբ որ մերժեցին արևելքի հզոր ուսուցիչների փրկարար ծրագիրը, նոր ստեղծված պետության զարգացման ծրագիրը, այդ մերժումը էժան չէր նստելու։ Տեսնում եք, ինչ քաղաքացիական պատերազմից ինչքան մարդ մահացավ հեղափոխության ժամանակ, ավելի շուտ, նրանից հետո համաշխարհային պատերազմը, առաջին, երկրորդ, անընդհատ արյունահեղություն, բայց չհասկացան ես ինչի ես տեսրա, չհասկացան և մեղադրեցին բոլորին։ Սա ուր պետք է բերեր, պետք է բերեր այսօրվա այս պատերազմներին, մարդկության դեմ կատարված ոչիրներին, այդ ջմեոները, գմոները, որ խառնում են ուտելիքի միջոցով, փորձում են քիչացնել, որովհետև շատ մարդիկ կան, չեն կարողանում երեխա ունենալ, չեն կարողանում ընտանիքը բարգավաճ վիճակում պահել, թե մտքերով, թե զգացմունքներով, թե իրենց սիրով, հավատքով և ֆիզիկապես, իհարկե, նոր վերջում ֆիզիկապես։ Եվ այսօրվա զրույցից նվիրված է դրան, որ մենք կրոններից ազատվենք, կրոնների փոխարեն մեր ներսը, ուսմունքը զարգացնենք,
Եթե ուշադիր նայեք կամ գոնե ծանոթանաք կենդանի էթիկայի հիմնական անկյունաքարերը, թե ինչ է պահանջվում մարդուց, այսինքն Ռուսաստանին, որ տրվեց 20 թվականից սկսած ռուսերեն թարգմանությունով, ինչը կարողացան վերցնել, ոչ մի բանը, դրա համար էլ մնացին, հալածեցին բոլոր հավատացյալներին, կրոնը հալածվեց, և ամբողջ սովետական միության տարածքում մնացին անաստվածներ, և սերնդե սերունդ փոխանցեցին թերահավատությունն ու անհավատությունը, և հիմա այսօր եկել ենք, վճռական քայլեր պետք է անենք, որ ազատենք դրանից։ Հիմա մենք չենք կարողանում մեր գիտակցական մակարդակի մեջ հասկանալ, թե ինչ բան է տգիտությունը և ինչ բան է չիմանալը, ինչ բան է անբարոյականությունը և ինչ բան է մարմնական անբարոյականությունը։ Մարմնական անբարոյականություն չկա, ամեն ինչը գալիս է մեր մտքերից, մեր գիտակցական մակարդակից։ Օրինակ, երբ որ երիտասարդներ էին տեսնում, մեծահասակները, որ ասենք այգում սիրով գրկել են իրար, նրանց շատ վատ մտքերով, դեմքի արտահայտությունով, հայացքով ուղղակի հոշոտում էին, թե ես ինչ անբարոյական սերունդ է սկսվել։ Բայց անբարոյականությունը կարող է հենց իրենց մտքերի մեջ է, ոչ թե երիտասարդների։ Իհարկե երանգները կան, ձևերը կան, տեսակները կան, բայց ես խոսում եմ երևույթի մասին, ոչ թե այդ երանգների մասին։ Կարող է, այո, չափերը անցել են, բան դրա մասին չի խոսքը, բայց այդ երևույթի, որ ազատություն կա սիրո մեջ, և այդ մարդիկ հին սերումները չեն կարողան պատկերացնեն, որտեղ է այդ սահմանը ազատության և անբարոյականության։ Եթե մարդը իր գիտակցության մեջ սովորություն ունի արդեն, աչքերով, մտքերով, ականջներով միայն վատը վերցնել և վատ ձևով արձագանքել, նա չի հասկանում, որ այդ մտքերը մենակ իրա մեջ չեն մնում, նա տարածում է այդ քննադատությունը, դատելը, մեղադրելը, բողոքելը, լարված դաշտը փոխանցում է իր շուրջը։ Ինչքան ուժեղ է այդ դաշտը լարված, այնքան շատ է տարածում։ Եվ կասկածամիտ մարդկանց մեջ միայն վատն է տարածում։ Ուժեղ, կամքով ուժեղ մարդու մեջ չի տարածվում, բայց տերից շարժում է, այսինքն, եթե տատանվող է, շարժում է տերից, եթե տատանվող չի, ուժեղ է, նրան էլ ոնց որ թեթև հրում է կատարում, եթե դա շարունակվում է շատ մարդկանց կողմից, արդեն նրան էլ են գցում այդ հոսանքի մեջ, և այսպես և լավն է տարածվում ամբողջ մոլորակի շուրջը, և վատը։ Դրա համար էլ բոլոր ուսմունքների մեջ կա, որ մտքերդ մաքուր պահիր, որտեղ դու մենակ չես, քո շուրջը էակներ կան, չես տեսնում, դու պետք է քո շուրջը մթնոլորտը մաքրես, քո ներսը մաքրես, որ կարողանաս նոր օգտակար լինես մարդկանց, ոչ թե գնաս կանյակ առնես, բամբաներ կառնես, գնաս տուն ասես, ես քեզ լավություն եմ անում, ուշադիր եմ քո նկատմամբ, և այլ, և այլ։ Այս մակարդակները կամաց կամաց վերանում են մեր կենցաղից, մեր հարաբերություններից, բայց հիմա ժամանակն է, որ դուրս պրծնենք այս կրոնական ճիրաններից,
Ես չեմ ասում եկեղեցի չգնա անգերը։ Ես խոսում եմ իրենց ներսը կատարվող աշխատանքի մասին։ Ես դեմ չեմ որևէ մի կրոնին, բայց կողմ եմ, որ կրոնի ճիրաններից, սահմանափակ կաղապարված ձևերից մարդը ազատվի։ Դրա մասին եմ խոսում։ Որտեվ կրոնամոլը չի հասկանա ինչի մասին եմ խոսում։ Մենք այսքան լավ ենք, այսքան աղոթում ենք, այսքան անտուններին ուտելիք ենք տալիս, Հայաստան ենք ուղարկում, և այո, այդ բոլորը լավ է, բայց դա փրկություն չի։ Փրկությունը մարդու ներսից է գալիս։ Երբ որ մարդը ազատվում է դատելուց, մեղադրելուց, խռովելուց, չարանալուց, թշնամալուց, նյութապաշտությունից, երբ որ ազատվում է, զգում է, որ ինչ թեթև է զգում, ինչ կյանքին ուրիշ հայացքով է նայում, ուրախանում է արևածակով, արևը դուրս է գալ, ինչ հրաշք կա, դուրս է գալ, լույս տվեց, ջերմություն տվեց, քիմիական էներգիա տվեց, մարդը փոխվում է, բայց պետք է ցանկանա, որ փոխվի։ Իսկ եթե իմ նման մարդկանց սկսեցին հալածել մտքերի մեջ, կոմենտներ գրեցին, չհասկանալով, թե ես ինչի մասին եմ խոսում, և ինչու եմ խոսում, և ինչու եմ հիմա հրատապ խոսում այս մասին, որովհետև էլ ժամանակ չունենք, փոխվելու ժամանակ չունենք, հիմա ինչը կատարվում է, էլ չենք կարող փոխել, բայց ինչը պետք է կատարվի, դա կարող ենք փոխել։ Որտեվ ինչը կատարվում է, դա կատարվում է մեր անցած ցանած սերմերի հետևանքով։ Եթե շտապ չազատվենք մենք սննդամոլությունից, ծխամոլությունից, թմրամոլությունից, և էլի գինեմոլությունից, այսինքն ալկոհոլի հետ կապված, գրքամոլությունից, որ տեղեկություններ ենք մենակ հավաքում, գիրքը շատ լավ բան է, բայց նայած ինչ գիրք ես կարդում և ինչ նպատակով ես կարդում, ինչքան ես կարդում, ֆանատիկի նման ես կարդում, որ շատ տեղեկություններ ունենաս և մեծամտանաս, որ դու ամենագետ ես, մնացածը ուղղակի տգետ է, չեն հասկանում քեզ։ Պետք չի այս գրքերը կարդալ, պետք չի այսքան կարդալ։ Մի հատ էլ կարդացեք ձեր սրտի մեջ ինչ ա գրված։ Եթե որ մարդու հետ խոսում եք, այդ մարդու մեջ ինչ թողեցիք, ինչ փոխեցիք, ձեզնից հետո ինչ էներգիա մնաց նրա մեջ։ Սերամոլ, կրոնամոլ, այս բոլորը մոլեգարների արդեն հատկությունն է։ Մեկը կարող է մյուս տեսակը լինի, մեկը մյուս տեսակը լինի։ Երկու տեսակն էլ բացասական էներգիա են թողնում իրանց մեջից։ Կարևոր չի, թե որ մի տեսակն է, սերամոլն է, թե գինը, որովհետև սերամոլը ասում է, ես մենակ ես թերությունը ունեմ, աստված կների։ Ծխամոլը, որ ես այդ մասին խոսել եմ, երկու քահանա գիտեի, որ ծխում եմ, դե հիմա ես մի թերությունն ունենք, էլի մենք, աստված կների։ Դու ինչ գիտես աստված կների, ինչ գիտես, որ մենակ է դա թերությունը, բայց չէ, որ այդ թերությունը կապված է, նաև քո դրամը ծախսում ես, փոխանակ քո երեխային, փոխանակ այն մյուս սոված երեխային համար, ասենք, այդ որ ծխախոտի արա ծախսում ես, այդ գումարը ծախսես նրա համար, դու ասում ես, մենակ ես թերություն ունեմ, ոնց մենակ, ոնց կարող ես դու մենակ այդ թերությունը ունենալ։ Երբ որ օդը, մաքուր օդը շնչելու, եթե կա, ինչ հարաբերական կարգով, թթվածինը շնչելու փոխարեն, դու շնչում ես շատ հաճախակի թույնը։
Եվ ում հետ որ գրկում, ում գրկում ես, ում բարևում ես, ում հետ նստած մի սենյակում խոսում ես, այնտեղ տհաճ հոտ է կանգնում, դու ասում ես, մենակ մի թերություն ունեմ։ Ուրեմն որ մեկն էլ որ վերցնենք, դա մենակ այդ թերությունը չի։ Այս բոլոր թերությունները, որ ասեցի, դեռ ավելի շատ էլ կան, բայց ես սա կրճատ փոխանցում եմ ձեզ, որ դուք էլ մտածեք ձերը, որ ամեն ինչը մենք թերություն ենք տալիս։ Թերությունը տարիների ընթացքում դառնում է հանցանք, որովհետև սայթաքում է լինում, մարդը ասում է, դու հանկարծակի ստացվեց, նո։ Այո, ես էլ եմ հանկարծակի սխալ խոսք օգտագործում, և վստահ եմ լինում, որ կհասկանան, որ դա ոնց որ ժարգոն ենք ասում, ասենք լեզվական ինչ-որ սայթաքում է, կամ մտերի մի տեղ ես դնում, քեզ ազատ ես զգում, խոսքը նենց չես ասում, բայց միևնույնն է, թերությունն է, պետքա չանենք։ Նենց որ ամեն մարդ թող իրեն ամենագետի տեղ չդնի, այլ աշխատի միայն ինքը իր թերություններից ազատվել, որովհետև այդ տեսակ մարդիկ, որոնք ոչ մեկի թերությունից չեն խոսում, անընդհատ իրենց են հսկում, որ ավելորդ խոսք չասեն, որ ավելորդ էներգիա չուղեն, որ ավելորդ էներգիա չուղեն տիեզերքի մեջ, տիեզերքը մեզ համար աղբար կղե դարել, ամոթ է ուղակի, ես ինձ համար էլ եմ ամաչում, մարդ տեսակի համար էլ եմ ամաչում, որ չենք կարողանում մեզ հաղթենք, չենք կարողանում մեզ զսպենք, մի ձևով դրսևորվում է։ Եթե կենաց ասելուսը մեր պետք է ասե, այ այս բոլորի կենացը խմենք, որ մենք բոլորս ստապվենք, արթնանանք ու մեր փոխենք մեր ճանապարհը։ Հենց որ փոխենք, մի անգամից լույսը կսկսի մտնել մեր մեջ։ Գիտեք, ջրի ծորակի նման։ Հենց որ բացում եք, ջուրը գալիս է։ Հենց որ փակում եք, այ այդպես, որովհետև մեզ կօգնեն։ Մենք հսկողության տակ ենք, չենք ամաչում իրանցից, բայց գիտենք, որ հսկողության տակ ենք։ Եթե գիտենք, որ հսկողության տակ ենք, ինչու չենք ամաչում, ինչու չենք ստապվում, ինչու չենք իրար ոչ թե քննադատում, այլ օրինակ տալիս։ Խաղաղություն ձեզ։ Կրոնամոլները ամենալուրջ ու ամենաանտեսանելի պատերազմներն են սարքում։ Նրանք դուրս չեն գալի կրակում իրար վրա, այդ հասկանալի է, բայց իրանց մեջ մեծամտությունը, ինքնավստահությունը, ինքնաքննադատության բացակայությամբ այնքան մեծ է, որ ոչ մի ուրիշ կրոն չեն ընդունում, նույնիսկ նույն կրոնի տարբեր ճյուղերի բաժանված, այսինքն աղանդավորներ, որովհետև աղանդավոր նշանակում է բաժանված, անցյալ անգամ այդ մասին խոսեց, ամեն մի աղանդը մյուսներին աղանդ է համարում, իրեն ճիշտ է համարում, որովհետև ինքը այդպես է գտնում, կարևոր չեն ուրիշները, ինքը այդպես է գտնում։ Պատկերացնում եք, ինչ լարվածություն կա մարդու մեջ, այդ տեսակ մարդկանց մեջ։ Եվ այդ լարվածությունը ոչ թե ինչ-որ պահերի արտահայտվում է, այլ մշտական իր մեջ է։ Կայծ է պետք, որ այդ ամբողջ լարվածությունը, գումարած հարևանի հետ խռովքը, բարեկամի հետ առևտուրի սխալ կատարելը, բանը, ամուսնու կամ կնոջ հետ սխալ խոսելու, սխալ վարք ունենալու, բոլոր լարվածությունները թափվում է այդ մարդու վրա։ Մարդը ոչ մի բան չասեց, իր կարծիքը հայտնեց։ Այդ պատերազմների մասին է խոսքը, որ շատանալով դրանք ամեն օր, ամեն անգամ, երբ որ հավաքվում են, շատանալով դառնում է պատերազմ։
Այդ պատերազմը մի ձևով պետք է արտահայտվի ֆիզիկական պլանում, մեր մտքերից, մեր զգացմունքներից, մեր հոգեկան էներգիայի սխալ օգտագործումից։ Մարդիկ գիտեն, թե ինչ որ մեկը է կամ ժողովուրդ, եկեք զենք ստեղծենք ու գնանք հարձակվենք այս մեր հարևանի վրա։ Կարևոր չէ ինքը մեղավոր է, թե չէ։ Ոնց կարող է տենց բան լինի։ Եթե անցյալից կուտակված խնդիրներ չլինեն։ Ամեն տեսակ պատերազմը անդրադառնում է մեր հոգեվիճակի վրա, հոգեվիճակն էլ չենք կարողանում թաքցնենք, և ազդում է դա բոլորի վրա, ում հետ որ հարևան ենք, ում հետ որ մի փոքր բանավեճի ժամանակ լարվել ենք, սկսում ենք իրար վրա գցել, այսինքն իրար հետ էներգա փոխանակություն անել, այդ բոլոր բացասական էներգիաները մենք անընդհատ մտքերով իրար ենք փոխանցում։ Եվ վեհ-վեհ խոսում ենք շատ բարձր, գիտեք, էսպես, էնպես, միջոցառում ենք անում, առաջներում էլ փողկապները կապած, ինչ տեսակ անհավատություն ու ինչ տեսակ տգիտություն ասես, որ տարածում են, որ մարդը ազատ չխոսա, ազատ չլինի իր հավատքի մեջ։ Դրա համար էլ այս տեսակ կրոնամոլները, աղանդավորները, որ հանկարծ դառնում են տնորեն, ոնց են ասում, թող ու փախի։ Մարդը կոպտելով, վիրավորելով, հրամաններ տալով է հարաբերվում իր աշխատակիցների հետ, ու ասում է, ես հավատացել եմ։ Դե արի ապացուցի, որ Հիսուսը տենց բան չի ասել, ոչ էլ որևէ մի կրոնի հիմնադիր, չնայած ոչ մեկը կրոնի հիմնադիր չի ասել, ոչ մեկը, ոչ Բուդդան է ասել, բուդդիզմը տարածեք, նա ուղղակի ավելի շատ լռել է և լռությամբ ստացել է ավելի բարձրագույն ուժերից իմաստություն։ Իրանից հետո նոր իր անունով ուսմունքը դարձրել են կրոն, նույնն է Հիսուսը։ Ոչ մեկը կրոն չի ստեղծել, մենք ենք ստեղծել։ Ստեղծել ենք ու կրակն ենք ընկել։ Ոչ միայն ղեկավարները, հիմնարկ ձեռնարկությունների, նույնիսկ մանկավարժական, բժշկական, հոգեբանների, ժողկրթ բաժինները, նախարարությունները, բոլոր, ինչքան բարձր են լինում, ենքան քիթները ավելի է բարձրանում, ենքան խոսելու երանգը փոխվում է։ Իերարխիան պատկերացնում են ըստ պաշտոն, բայց դա իերարխիա չի, դա հանցագործություն է, պաշտոնի չարաշահում։ Երբ որ մարդու ազատ կամքը վիրավորում ես, անընդհատ խոսելուս, փորձում ես ճնշում գործադրել, պարտադրել ինչ-որ մի բան, մենակ կարդամ, թե այս երևույթը ոնց է ձևակերպվում, թե քրիստոնեության մեջ, թե մնացած բուդդիզմի, ինդուիզմի, բուդդայիզմի և մուսուլմանների Կուրանում, որ ուրիշի կամքը ճնշում ես և փորձում ես քո կամքով նրան ստիպել, որ նա քո ուզած ձևով ուտի անպայման, եթե չէ, ուրեմն դու վատ մասնագետ ես, նախ վատ մարդ ես, որ ինձ չես ենթարկում, և
Հետո նոր վատ մասնագետ ես ուրեմն դու։ Եթե լավ մասնագետ է, էլ ինչի՞ ես հետևից ընկեր ճնշում։ Գիտեք, սա մի հոգու հետ չի լինում, մի հոգու մասին չեմ խոսում։ Նույնը կատարվում է ընտանիքի մեջ, բարեկամների մեջ։ Եթե մեկը այլևս չի ուզում կենդանիներ ուտի, արդեն ասում են հիվանդ ես, ես մասին շատ եմ խոսում։ Բայց նա, ով որ ծխում է դուրսը և գալիս է ներսը արտաշնչում է, որ թունավորում է իր հղի կնոջը, իր երեխային, իր բարեկամին, գրկում է, կյանքից մեռնեմ, նրան չեն կարողանում ճնշեն։ Ոնց կճնշեն։ Իրանքել են, ասենք, սուրճամոլ։ Էդ ի՞նչ անհրաժեշտություն ա սուրճը։ Եթե դու չես կարում չօգտագործես, ուրեմն արդեն սրճամոլ ես։ Եթե չես կարողանում չծխես, ուրեմն ծխամոլ ես։ Չես կարողանում թմրադրես, արդեն թմրամոլ ես։ Եվ այլն։ Չես կարողանում մտքերիդ մեջ չշնանաս։ Հենց որ միտեղ համաչափ մարմին ես տեսնում, արդեն ցանկանում ես։ Սերամոլ չես, այն չես։ Որ աստծուց կտրվում ես, փոխանակ նրան լավ միտք ուղարկես, դրական միտք ուղարկես, մտածես, որ կարող արտաքնապես շատ գեղեցիկ ապրել, բայց ներսը փտած է։ Մի քիչ մոտենաս, արդեն փտածության հոտ ակարիս։ Բայց ինչու ես սեռամոլ, ինչու ես ցանկասեր, դե որովհետև ոչ մեկը չի տեսնում, էլի։ Ես այնքան ինձ հավաքվելոք եմ պահում այսպես, համես։ Բա Աստծու առաջ ինչ պատասխան են։ Լավ, մարդիկ չտեսան, մարդիկ այդ հարցում կարևոր չեն։ Կարևորը կյանքդ ոնց անցալ և ինչ պաշարով կանգնեցիր Աստծու առաջ։ Չէ՞ որ ամեն մեր միտքը տեսնում են, երևում է։ Հիմա ես շատ եմ լսել, որ ավետարանչականները մի տեսակ կիսածաղրական, կիսաքննադատական, այն ինչա դա հավատքա, գնում են մոմ են վառում, բան դուրս են գալիս։ Երբ որ քահանային հարցրել են, ես ծանոթ մարդիկ եմ, հարցրել են, թե ինչի համար է այդ մոմը, մեկը ասել է, սա շուտ եմ լսել, երևի մի 20-25 տարի առաջ, թե գիտեք, այդ կրակը, որ վառվում է, այդ կրակի ջերմությունով, այսպես մեր աղոթքը գնում է հասնում Աստծուն։ Տգետ բացատրություն, շատ ներողություն։ Աստծուն գնում է հասնում է մեր սրտի աղոթքը։ Ոչ թե կրակը անհրաժեշտ է, որ այդ աղոթքը տեղ հասցնի։ Ուր է հասցնելու։ Այդ կրակի ծուխը գնալու է առաստաղը սևացնի։ Ուրիշ ինչ անել։ Մյուսն էլ ավելի խելացի պատասխան է տվել, համեմատ սրան։ Ինչի համար է, հարցրել են, ասել է, թե գիտեք, առաջ լույս չկար։ Մութ ժամանակ, որ աղոթում էին երեկոյան, վառում էին, որ լույս լինի իրար տեսնեն։ Մի քիչ ավելի խելքից մոտիկ է։ Այո, բայց այսօր ամեն տեղ լույս կա։ Եթե ճիշտ պատասխանն ա, ինչու եք այսօր էլ վառում։ Ուրեմն մի սովորություն, որ 2000 տարի առաջ ձեռք եք բերել, որովհետև լույս չկար։ Հիմա այսօր ամեն տեղ լույս կա, բայց դուք շարունակում եք այդ նույնը անել։ Բայց ինչու՞ չեք ձեր ավանակի վրա բարձում խոտը, փայտը, ու ընգնում ես արագընթաց ազատուղի մեջ,
ճանապարհների մեջ ու ձեր ավանակը քշում գնում։ Առաջ մեքենաներ չունեինք, այդպես էինք գնում։ Ավանակով, ուխտով, ձիով։ Բայց ինչու՞ չեք անում։ Եթե լույսն է խնդիրը եղել։ Ոչ մեկը ագրեսիվ տրոնամորներից թողինց չդատի չմեղադրի, ես մտքերս արտահայտում եմ, դուք փորձեք մտածել, ինչն եմ սխալ ասում։ Ոչ թե վիրավորական կոմենտ գրել, այլ մտածեք ինձ հետ, ինչն եմ սխալ ասում։ Եվ ինչու համար եմ ասում։ Ասում եմ, որ մեր մտքերը մաքրենք, գիտակցությունը ընդարձակենք, հերիք է իրար դատենք, մեղադրենք։ Բայց եթե ծանոթանաք կենդանի էթիկային, ագնի յոգային, համարձակություն ունենաք ծանոթանալու, որովհետև ամեն մարդ իրան թույլ չի տա իր իմացած այդ ավանակի վրա բարձած ճանապարից դուրս գա հանկարծ ազատուղի արագընթաց, ամեն մարդու բանը չի։ Ես մտքերի մասին եմ խոսում։ Կտեսնեք, որ այնտեղ բացատրում է, թե ինչ բան է Հիսուսի խոսքը, որ ասում է. «Ինձնից հետո Սուրբ Հոգով և կրակով»։ Որ այդ կրակով են աղոթում, այդ կրակով են, անկախ եթե լույսի կարիք չկա, լուսավոր է ամեն ինչը, այդ կրակի լույսով են մարդիկ աղոթում, այդ կրակի լույսով են զոհաբերվում, այդ կրակի լույսով են կատարելագործվում, իրենց ներքին բոլոր անկատարությունները այդ կրակով պետք է այրվի։ Պատճառ հետևանքային օրենքով, հատուցման օրենքով ստեղծած բոլոր ցանած սերները, բացասական էներգիայի, երևույթների, պատերազմների ու դատելու, մեղադրելու, բոլորը այդ կրակով պետք է մաքրել։ Դրա համար էլ ես զրույց ունեմ. կրակի մկրտությունը։ Ինչ բան է կրակի մկրտություն։ Եվ եթե հիշում եք, ես օրինակ էլ բերեցի, ասեցի, թափանցիկ սպիտակ շորերով կոխում են ջուրը, դուրս է գալիս, ես արդեն ապաշխարեցի և լվացվեցի, ոչ միայն մարմինս, այլ հոգիս և այլը, մկրտվեցի, դե ես ոչինչ չունեմ ասելու, ես չեմ դատում, ես ուզում եմ, որ այդ վիճակից հիմա դուրս պրծնեք, հասկանաք ինչ է ասել Հիսուսը, ինչ է ասվում Էլմորիայի կողմից Նիկոլայ Ռերիխ և Ելենա Իվանովնա Ռերիխ, որ կրակի մասին է խոսքը։ Ինչքան կարելի է առաջի դասարանում նստած մնալ, որ արդեն պետք է համարձանը ավարտեք, ասեք երկու անգամ, երկուս, չորս, այ ինչ լավ ասեցի, ու ծափ են տալի, ուրախանում եմ, ինչ լավ ասեցի, շատ լավ երանգավորումը շատ լավ ասեց, ստորակետերը ճիշտ դրեց, ամեն ինչը շատ լավ գիտի, հա, սրան պրոֆեսոր ենք դնում, սրան ակադեմիկոս ենք դնում, դեթե բավական է, չհոգնեցինք։ Բայց Ագնի Յոգան բացատրում է, որ կրակը վառում է կենդանի կրակը, այդ որ չգիտեն, թե ինչ ասեն, ինչ որ բացասական մտքեր կան, դրանք այրվում են այդ շրջապատում։ Ուրեմն մոմի լույսը, մոմի կրակը այդ հատկությունն ունի, որ եթե տանը վիճում եք, շաճախակի լարված վիճակ է ստեղծում մթնոլորտ, եթե հեռուստացույցը միացրած է և ընդեղ միայն բացասական էներգիաներ, հիվանդի դեր են տանում, իրար ծաղրում, մենք նստած մարդիկ ծիծաղում են, դե ուրիշ ինչ անեն, մարդը չի ուզում իրա վրա աշխատի, չի ուզում մտածի, ասի, ես ինչ վատ բան եմ արել, որ այսօր գործերս չի հաջողվում։
Որ կյանքում եմ արել։ Ինչի այն հանցագործը ինձանից լավ ապրում։ Ինչու՞ն նա բանը։ Որովհետև նրա լավը քո մեջի լավն էլ է։ Դրա համար էլ նրան տրվածը քեզ չի տրված։ Բայց եթե դու լավը գտնես, քչակելությունը, նյութապաշտությունից ազատվելը, խաղաղությունը պաշտպանելը, անկախ նրանից ով է քեզանից լավ ապրում, կտեսնես, որ դու արդեն չես էլ համատվում, չես էլ ստուգում ով ինչ, ոնց, քեզ չի հետաքրքրում, քեզ հետաքրքրում է, թե դու ինչ կապ ունես Աստծո հետ։ Որ պարտք ես կատարում, քո պարտքը որն է, քո առաքելությունն է, որը պետք է կապված լինի Աստծո ճանապարհի հետ։ Մեր առաքելությունը Հիսուսի ասած՝ «Եղեք երկնային հորս նման կատարյալ»։ Դա պետք է լինի, ոչ թե «Ես եմ ուզում, մեն եմ ուզում, ես նրանից լավն եմ, նա ինձանից վատն է»։ Եվ այլ, եվ այլ։ Մեր առաքելությունը կապ չունի համեմատվելու, մրցելու, առաջինը լինելու կամ վերջինից։ Հիսուսն ասում է, ովքեր առաջինը կլինեն երկրի վրա, նրանք վերջինը կլինեն երկնքում, եւ հակառակ։ Ովքեր վերջինը կլինեն երկրի վրա, նրանք առաջինը կլինեն երկնքում։ Իսկ Աղնի Յոգան այս բոլոր բաները, ինչ որ գրված է, դրա վերլուծությունն էլ չի տալիս։ Գիտեք ինչ է անում Աղնի Յոգան։ Մի անգամից քեզ վերցնում է լույսի մեջ, ուզում ես, չես ուզում, ուրախությամբ, խաղաղությամբ քեզ տանում է։ Եթե դու ուզում ես, գնաս։ Եթե չես ուզում, քեզ համար անհասկանալի մտքեր են դա։ Կրկնում եմ, եթե չես ուզում, այսինքն չես հասունացել այդքան, այսինքն չես բարձրացել փոսից դեպի դաշտավայր, որ տեսնես ինչ կան դա, չեն տանում։ Բայց եթե դու ուզում ես, քեզ տանում։ Ուզենալը ոչ թե երեխայի կոնֆետ ուզելու նման պետք է լինի, այլ ձգտում պետք է լինի։ Նպատակասլացություն պետք է լինի, հավատարմություն, նվիրվածություն, կարգապահություն, ճանապարհի կարգապահություն, ներքին ճանապարհի կարգապահություն և մշտականություն։ Մշտականությունը այնքան կարևոր է, որ կարող է շատ տեղեկացված լինես, բայց գիտելիք դարձրած չլինես։ Բայց երբ որ մշտական աշխատում ես, այդ տեղեկությունները զտվում են, մաղվում են, տակը մնում է գիտելիքը։ Երբ որ գիտելիքն էլ ես սկսում մշակել, կյանքում ստուգել, կյանքդ գիտելիքով ապրել, կամաց կամաց գնում ես դեպի իմաստությունը, ոչ թե գնում ես դեպի տգիտությունը, որ ով ինչ պաշտոնի է, իրենից ցածրերին բոլորին քմծիծաղելով, հրամայելով, ենթարկելով իրանց կամքին։ Դուք պատկերացնում եք, եթե մի հիմնարկում բոլորը մտածեն ինձ, ոնց որ տնորեն նա մտածում, ուրեմն տնորոնից բարձր իրավունք չունեմ մտածեմ, նախագահից բարձր ոչ մեկը իրավունք չունի մտածելու, ուրեմն միտքը կանգնացնում եք, հազարավոր մարդկանց միտքը ուզում եք կանգնացնեք, որ նա դառնա ռոբոտ։ Գյադեկեսյան անցեք, Գյադեկենյան անցեք, Քաջնազարի նման, դե դա եղավ մարդկություն։ Եհովայի վկաներն են ինձ։ Վերևից, Նյու Յորքից, իրանց կենտրոնից, ինչ որ հրամանը տրվեց, անցյալ անգամ ձեզ ցույց տվեցի, 2010 թվի Աստվածաշնչը, Մաթեոսի մեջ,
Մի քանի տեղ Եհովա են դեր։ Ոչ Հիսուսն է Եհովայան ընտրը, ոչ առաքյալները, ոչ սրբերը, ոչ մեկը, բայց իրանք ավելի խելացի են։ Դե ու չեմ դատում, փաստը դա է, երեք այդպես, բայց իմացեք ինչ եք անում։ Ոնց որ ասեք, հետո ինչ Հիսուսը եկավ խաչվեց, մեզ ինչ։ Չէ, մենք քրիստոնյա ենք, որ աղոթում ենք երկնային հորը, Եհովային ներողություն։ Հիսուսի անունով ենք աղոթում։ Հիսուսը թագավորն է երկնքի։ Եթե ինչ ա, համերգ մտնելու տոմս ա Հիսուսը։ Տոմսով մտնում եք համերգը լսման։ Մարդ պետք է խելք ունենա։ Եվ այդ խելքը քիչ ա խելք ունենալու։ Այդ խելքը պետք է օգտագործի ուրիշներին օգնելու, ոչ թե առանձնանալու, չարանալու և մեծամտանալու և արհամարանքով խոսալու, որ մենք ենք ճիշտը։ Այլ ինչի համար է գրված, համեստ եղեք, հեզ եղեք, խոնար եղեք, ուրախ եղեք։ Չի ասում ուրախ եղեք, որ դուք խմբով հավաքվել եք ու նույն ուղղությամբ շեղված գնում եք, արհամարելով մյուսներին։ Աստված սենց բան չի ուզում, սենց պատվիրան չկա, որ դու մեծամտանաս, մյուսներին չլսես էլ նույնիսկ, տեսնես լավ ինչ են ասում։ Եթե չլսես, ինչ կիմանաս, ինչ կա նրա մեջ։ Եթե դու անընդհատ կրկնես առաջինից երրորդ դասարանի ծրագիրը, որ տրված է մեր թվականությունից առաջ, Հիսուսը եկավ, թարմ ուժ մտցրեց, չփոխեց ոչ մի բան, բայց ասեց, գրված է մի սպանիր, ես ձեզ ասում եմ մի վնասիր, որ մարդը էվոլյուցիա ապրի, որ սպանելու վրա կանգ չառնի, որովհետև միլիոնավոր մարդիկ ասում են, ես կյանքում մարդ չեմ սպանել, հավ էլ չեմ սպանել, բայց հավը ախորժակով կերել են, ես եղնիկ էլ չեմ սպանել, բայց որեղ պայրս որսոր դեր եղնիկ եմ համով կերել են, ես չեմ սպանել։ Այդպես ինքնահավան ֆանատիկներ կան, իրանք ոչ մի բան չեն անում, բայց առիթ են տալիս, որ անեն։ Կարծում եմ մոմի մասին պարզ է արդեն, բայց սրբապատկերն էլ են ծաղրում։ Ինչ ան, այդ նկարը, որ ըտեղ կախած ա, դուք տեսել եք, ճիշտ ա այդ նկարը, թե սխալը։ Այդ մարդիկ չեն հասկանում, որ բարձրագույն ուժերը տարբեր առիթներ են փնտրում, որ մեզ հետ կապ ունենան, մեզ օգնեն, բայց մենք պետք է պատրաստ լինենք, զգանք իրանց։ Դրա համար ես խոսել եմ, ինչ բան է նրբազգացություն, ինչ բան է նրբանկատություն և ինչպես գանք դրան։ Եվ խոսել եմ, չէ, մեծ պահքի և կլոր տարվա պահքի օրերի մասին, որ ինչ նշանակություն ունի պահքը, այ այդ նշանակություն ունի, որ պետք է մարդը նրբազգաց լինի, մարդը կենդանի նման չպետք է լինի։ Կենդանուն էլ, որ կերակրում ես, կապնվում ա քեզ հետ, կատուն տան հետ, շունը քեզ հետ։ Մարդը խո չի կարող կենդանուն նման կապնվել իր անկերակրողին, հագցնողին, իր կենացը խմողին, իր աշխատավարձը բարձրացնողին։ Միշտ չգիտեմ, ես շուտվանից ամաչել եմ այդ բաներից։ Սրբապատկերի միջոցով ոչ թե դու, որ ասում են, կրապաշտություն ա դա,
Գաղափարել չունեն, կրակաշտությունը ինչ է, հեթանոսությունը ինչ է, քրիստոնեությունը եւ մյուս կրոնները ինչ են, գաղափար չունեն։ Եթե ունենան, թե՞ս ոն չեն ասի։ Եթե ծանոթ լինեն կենդանի էթիկային, ագնի յոգային, նա կհասկանան, որ ընդեղ, որտեղ դու էներգիա ես ուղարկում, շերտավորում ես հավատքը, սերը, այդտեղից օգտվում են, գալիս են մեզ ներկայանում։ Տվյալ սուրբը, որի նկարի առաջ կանում է, ուզում է Հիսուսը լինի, Մարիամ Աստվածածինը լինի, լիքը մենք սրբեր ունենք քրիստոնեության մեջ, որը որ չունեն են մյուսները։ Սրբեր չկա Եհովայի վկաների մեջ։ Կան գիտականորեն հավատացյալներ, որ գիտություն է, գիտություն, դա միայն գիտություն չի, դա հոգևոր գիտություն է։ Իսկ այնտեղ, որտեղ հոգևոր գիտությունը կա, այնտեղ մեծամտությունը գործ չունի, նախանձությունը, չարությունը գործ չունի, ապելությունը մյուսների նկատմամբ գործ չունի, տեղ չունի։ Սրբապատկերները կամուրջ են նրանց համար, ովքեր որ դեռ չեն գտել իրանց մեջ, փորձում են դրսի կամուրջով կապնվել։ Նախանցյալ զրույցի մեջ ես խոսեցի, որ ինչու Աղնի Յուրան չի ընդունում ապաշխարությունը։ Այո, առանց ապաշխարելու, այսինքն ճանաչելու անձնական սխալները, անձնական թերությունները, որը կարող է կապված լինի այս կյանքի հետ, կարող է այն կյանքի հետ լինի կապված, ինչու չեն ընդունում։ Որովհետև նրանք արդեն ջնջել են իրանց մեջից իրենց անցյալը, և հիմա էլ ոչ մի թերություն թույլ չեն տալի, որովհետև ամեն վայրկյան զբաղված են լուսավոր մտքերի մասին հետ, ամեն վայրկյան զբաղված են իրենց կապը հաստատելու ուսուցչի հետ։ Դե պատկերացրեք, մեկը Հիսուսի ձեռքը բռնած գնում է, և մյուսը Հիսուսին ճանաչում է, բայց գալիս է, հետո որ ձեռքը բռնած գնում է, գալիս է դրան հարցնում է, ասում է, դու ապաշխարել ես, որ իրա ձեռքը բռնած գնում ես։ Դու կարողանում ես ներես մարդկանց։ Տերին հարցը, ժամանակին է հարցը, բայց ինչի չես ապաշխարում։ Մի քիչ մտածել պետք է սովորել, մինչև գիտելիք ձեռք բերելը անհրաժեշտ է մտածել սովորել, որ այդ գիտելիքը զենք չդառնա մարդկանց վնասելու։ Եթե գիտակցությունը չես ընդարձակել և գիտելիք ես ձեռք բերում, այդ տնօրենների մասին, որ խոսում էի, ղեկավարների, ոչ թե ինչ-որ մի հիմնարկի տնօրենի մասին, այլ բոլոր ղեկավարների, նախագահների և այլ քարտուղարների, որոնք գործեր են անում, նրանք էլ են տեղեկացված են, բայց աստվածային գիտելիքը չեն կարողանում կյանքի մեջ դնել։ Ոնց որ վերևից կոճակը սեղմում են, իրանք էլ որպես կոճակ շատ արագ-արագ սեղմվում են ու սեղմվելու վարկում, կոտրված հեռախոսի նման, փչացած հեռախոսի նման։ Ուրեմն սրբապատկերները իրանց էներգիան ունեն, եթե միշտ նվիրված է ինչ-որ մեկին, որի դու չես տեսել, այստեղ ինչ-որ խալունի, այնտեղ դա չի կարևոր, ճիշտ նման է, թե նման չի, կարևորը, որ դու մտքով տրամադրվում ես, որ սա Մարիամ Աստվածածնի նվիրված նկար է։ Ուրեմն ուզում եք, որ սրբապատկերի տակը գրենք, որ այս նկարը այնքան էլ նման չի, հենց որ կարող եք քիչ աղոթել կամ էլ չաղոթել, բան։ Հիմա կրապաշտը իրանք են, որ խելք չունե, հասկանան, որ և մոմի լույսը, եթե այդ մարդը գալիս ավարում է, և այդքան է իր գիտակցությունը։ Բայց ես էլ ասում եմ, որ ժամանակները փոխվում են,
Տիեզերքի թրթրանքը փոխվում է, մոլորակը փոխվում է։ Եթե մնում ենք մենք նույն մտքերին, մենք արժանի ենք մեր մտքերի հետ ուղղակի, որ մեզ ավլեն, դուրս շպրտեն այս մոլորակի վրայից, որ նոր մարդը նոր ձևով մտածի, նոր ձևով ապրի, ոչ թե պայթունավորտամ դարձնի մոլորակը։ Ամենքս էլ անելիք ունենք, ամենքս էլ փրկարար անելիք ունենք, եթե մեր բոլոր ցանկասիրություններից ազատվենք և այդ ցանկասիրության բացակայության պատճառով իրարից չնեղանանք, չխռովենք։ Հաց չկա խանութում, նեղանում ես հարևանից, բա միշտ ինձ համար հաց էիր բերում, ինչի հիմա չես բերում։ Բա ոնց էր երեկ բերեցիր, այսօր չես բերում։ Այնք էր, չես տեսնում, որ հաց չկա։ Ինչի ես նեղանում։ Նույնն էլ բոլոր հարցերում։ Պետք է սովորես մի քանի ամիս առաջ, մի քանի տարի առաջ, մի կյանք առաջ քեզ ասել են, որ քիչ կեր։ Ստամոքսդ ես կանե, մի բրունցք է, 10 բրունցք առաջը հաց ես դնում, ուտում ես։ Ունեմ նեղանում ես, որ հաց չկա։ Նույնն էլ սեռականին ա վերաբերվում։ Նույնն էլ խմելուն։ Ես չեմ ուզում իմ բարերի հետերից եմ դեկ, ես ուզում եմ ինձ հետ մտածեք, որ տեսնեք լավ, ինչի համար եմ ասում, ինչի եմ հիմա ասում, ես ձևով, որովհետև այս մասին էլի շատ խոսել։ Ոչ մեկը ինձ չի խնդրում կամ հուշում, որ ես կամ խոսամ։ Բայց ես տեսնում եմ, որ անհաժեշտություն կա, որտեղ պտտվում եմ, նայում եմ, մարդկանց հետ շփվում եմ, մտածել չլինեմ, բայց խոսալ լինեմ։ Ինչի համար է խումկը վառում, որ այդ աղանդները ոչ նկարն են ընդունում, ոչ մոմը, դե լավ չեք ընդունում, մի ընդունեք, բայց գոնե տեղեկություն ստացեք, ճիշտ տեղեկությունը։ Ինչ նշանակություն ունեն դրանք, ինչու եք հայ առաքելական եկեղեցին քննադատում, բոլոր կրոնները, բոլոր մարդիկ իրանց թերություններն ունեն, ինչով պետք է զբաղվենք, իրար գիտելիք փոխանցելով, իրար օրինակ տալով, իրար օգնելով, թե իրար քննադատելով, իրար խանգարելով, իրար հետ կռվելով։ Դե ընտրությունը մերն ա, չէ՞, կամ են պիտի անեն, կամ են պիտի անեն։ Պատարակը ամբողջությամբ զոհաբերությունն ա, ամբողջությամբ մարդը նույնիսկ վերջի մասում ասում է, ովքեր որ թերահավատ են, խնդրում ենք եկեղեցուց դուրս գան, որովհետև տիրոջ ներկայությունն է լինելու հիմա։ Սա ինչ է, հենց նենց ծիսակատարություն է, բայց բողոքականները բողոքում են, եթե ավելորդ բաներ են դրա, կարևորը ուսումնասիրելն է, այ ես տեղիս ինչ հրաշք բանը ասում է, հտեղ ասում է, բայց ընդեղ կատարվում է, եթե մաքուր հավատքով գնաս ընդեղ մտնես։ Հիմա այդ շրջանն էլ անցավ, հիմա տաճարը պետք է դառնա մեր մարմինը, չպետք է այդ հագուստները հագնեն երիտասարդները, ամեն տեղից, միթե մի տեղ ճղված ա, մի տեղ պատրված ա, որ գիտեք, գայթակղիչ բան ա, ինձ համար չէ, ես երևույթն եմ բացատրում ուղղակի, ինձ համար, որտեն մեն մի բան դիտավորյալ արած ա, որ ինձ գայթակղեն, արդեն դա հակառակ ռեակցիա է տալիս։ Ընդեղ որտեղ ազատ կամքով ես տեսնում եմ, որ սա ճիշտ ա, սա լավ ա, էդ ուրիշ խնդիր ա, բայց պարտադրեմ, որ իմ մոտ ծխեն սենց ձևերով, բան ես էլ ուզենամ մի փոքր գոնե
իմ մոտ խմեն, պապայի մամայի կենացը, բարեկամների, բարեկամների ու երեխերքի կենացը։ Նույնիսկ համը չեմ ուզում տեսնել։ 33 տարի։ Ես չեմ ասում, թե ահա, հիմա աղավնի եմ դառնալու, հրեշտակ եմ դառնալու, թևեր են դուրս գալու։ Կարևորը դա չի, կարևորն է նա, որ մաքրեմ իմ տաճարը։ Մաքրեմ, որ գոնե կողքինիս չթունավորեմ։ Տհաճ չլինեմ։ Չնայած բացասական էներգիա օժտվածների համար, հենց որ մի հատ լույս է ներկայանում, ուզում են այդ լույսը հոշոտեն։ Տեսեր եք են մոծակները, մոլակները, որ լույսի վրա գալիս են, լամպի վրա նստում, նստում, վառվում, հետո կամ հենց տակալնու, հեռանում են մի քիչ, ուզում են հանցնեն։ Մենք էլ պետք է սովորեն խաղաղության, պետք է այդ պատճառ հետևանքային օրենքի կարմայի մեջով անցնենք։ Բայց ոչ թե վիճենք, որ ապացուցենք, որ ինքը սխալ բան է անում։ Հենց անում ես, մոռանում ես, որ նրա մեջ արդեն դև է մտել, սև հոգի է մտել, չար հոգի է մտել։ Ինքն էլ չի հասկանում, որ մի հատ մի անում է, էլ չի լսում, դու ինչ ես ասում, որ իրան թեկուզ եւ ասում ես ներողություն, էդ էլ չի լսում, ոչ մի բան չի լսում։ Մինչև ամբողջը էդ դևը իր անելիք չանի, այսինքն բացասականը ուղի էդ մարդու մեջ, էն մարդու դրականը վերցնի ու ինքը կշտանա, թողնի գնա։ Հետո ես մարդը ասում, որ ես ինչ եմ արել։ Մի քանի ժամ հետո, մի օր անցնում է, երկու, երեք օր, ես ինչ եմ արել, մորանում էլ է ինչ է ասել, էստեղից ենթադրություն, հետ ինքը չէր, իրան միջոցով արեցին։ Դրա համար Հիսուսն ասում է 7 անգամ 73 երկրորդ, բայց ուղիղ չպետք է հասկանանք, գալիս են ընտանիքը, ուզում են ավերեն, ուզում են քեզ կանգարեն, վնասեն, բա։ Չի նշանակում, որ այո, շնորհակալություն, վաղ էլի կհասկանաս։ Ուղիղ իմաստով չի կարելի դա հասկանալ։ Որտև նույն Հիսուսը ասում է, եթե քեզ չեն ընդունում, դուրս արի շեմից, շրջվի, կոշիկները թափ դուրս հեռացի, մի ջղայնացի, մի հիշի այդ վատ դեպքը, մի մեջդ վերլուծի այդ վատ դեպքը, թող իրանց, դրա համար թափ դուր կոշիկները, այսինքն տեղի կեղտը մի տար հետը, քո տուն, քո ննջասենյակ, մաքրվի, ազատվի, գնա օրվա հետ, օրվա հոգսերը հոգա։ Վատ էներգիայի ժամանակ կարող եք վարդի դաղցի հոտը տարածել, տանը, այդ հոտից փախնում են։ Գեղեցիկ լավ ներդաշնակ, ռիթմով ներդաշնակ, ձայնով ներդաշնակ, երաժշտություն դնել, փախնում են դրանից։ Չար ուժերը փախնում են։ Լուսավոր շորեր ես հագնում, դժվար են մոտենում։ Սև շորեր ես հագնում, հեշտ են գալիս սևի վրա։ Ամեն ինչը կապ ունի, ինչ որ կապված է տեսողության, լսողության և ներքին ճառագման հետ, մտքերի, զգացմունքների հետ։ Ըստ այնում են, մեզ մոտենում են։ Խաղաղություն ձեզ, այսօր կարծես քիչ ասեցի։ Իմի նրանք, ովքեր չեն հասկանում, ես ինչի եմ էսպես խոսում, ինչի եմ հիմա խոսում անպայման, նրանց գոն է խաղաղություն։ Ամենա մեծ մեղքը արդեն ասել եմ, վերամարմնավորումը հանելն էր,
Աստվածաշնչ։ Ուսմունքը կրոն դարձնելն էր, Հիսուսին խաչելն էր, բայց դա Հիսուսին խաչելը մեծ աթոռոմ թե ամենամեծ մեղքն էր։ Ամենամեծ մեղքը այ Հիսուսի ասածները շեղելը, հանելը, կրճատելը, փոխելն էր և կրոն դարձնելը, որ ոչ մեկը չկարողանա իր ազատ կամքով և սիրի, և այլ ինչ որ օրենքներ են դրել, կարծրացած, այդ օրենքներից դուրս չպիտի գաս։ Այսինքն, մի հատ գեղեցիկ բանտ են ստեղծում, որ մեջից էլ դուրս չգաս։ Մարդու կանքը ոնց կարող եք բանտարկել։ Մարդու սերը ոնց կարող եք բանտարկել։ Հավատքը ոնց կարող եք բանտարկել։ Որ տնօրենները պարտադրում են, որ իր աշխատակից պետք է անպայման իր նման հավատա։ Դե այո, հավատքը նկարի, կշռի ու ասա, այս սենց պիտի հավատացնի։ Չգիտեմ, հանցագործությունը էլ ոնց է լինում։ Այդ տեսակ կրոնամորները, աղանդամորները, գիտեն թե հանցագործը մենակ պետք է գնտանեն բանտ ստացնել։ Բայց բանտն էլ հետո գալու քեզ համար, հարգելի առաջնորդ, ղեկավար, նախագահ, տնօրեն։ Ովքեր լսել եմ, որ խոսել եմ պահքի նշանակությունը, որ ոչ թե միս չուտելն է կամ կենդանական որևէ բան ծագում ունեցող որևէ բան չուտելն է, այլ եթե շատ ախոսես, քիչ խոսես, եթե բարձրախոսես, մի քիչ նորմալ խոսես, որովհետև շատ ախոսություններ կա, մեղք սխալ չի, մեղք կա, որ չես թողնում, որ որևէ մեկը իր միտքը կարող քո մտքից ավելի բարձր միտք արտահայտի, չես թողնում, որ նա ներողություն խնդրի և նորմալ է սահմանում։ Սա անբավականություն չի, տգիտություն չի, սա մեղք չի, երբ որ ոչ թե մի անգամ է ստանալ, ոչ թե 10 անգամ, ոչ թե 100 անգամ, այլ ում հետ որ խոսում ես։ Ուրեմն շատ շուտ էր, երբ որ եկա Ամերիկա, այստեղ գնացի մի եկեղեցի, խաբելով մարդկանց թիվ ապահովեցին, որ այո, ես կանենք, ենք կանենք, ձեզ կօգնենք, որ սենց նենց եվ այլ։ Ինձ օգնելը ո՞ն էր։ Ինձ օգնելու էին, որ ես իրանց օգնեմ։ Իմ գիտելիքները օգտագործ եմ։ Բայց չէ, դա չէր պատճառը։ Պատճառն այն է, որ 25 դոլարանոց թե 50 դոլարանոց, չեմ հիշում արդեն, տոմս վաճառեցին, որ գնանք նախկին նահանգապետի թոքմաջյանը, Կալիֆոռնիայի նահանգապետը, 35 տարի առաջ, և շատ լավ նահանգապետ էր, հայ, որ գնանք նրա հետ հանդիպման։ Դրանից հետո տեսա, որ իր ախոստումը չի կատարում։ Ես էլ ավետարանչական եկեղեցի, ժողովարան, պատվելի էր։ Մի ուրիշ պատվելին էր, որ Հայաստանից ուղարկեցինք այստեղ տիկնիկային թատրոնի տիկնիկները, որ այստեղ թատրոն հիմնադրենք, նաև իր երկու աղջիկների համար մեջի լավ տիկնիկները, որ երեխեք սիրել են, թաքուն հանել էր, երբ որ ասեցինք, այդ ամբողջը տեղ չի ասել,
Ու գիտեք, երևի այրոպորտում, որ մի քիչ ձգձգել են, բան, ինչ-որ հետաձգել են, երևի այնտեղ էլ հանել։ Ես էլ երեխայում չեմ հասկանում, ով ինչի, ինչ կարող է անել։ Ինքն էլ է պատրել։ Դե հիմա հարց եմ տալի, ովքեր որ կլսեն և իմ դեմ կլինեն այս տեսակ զրույց անելու։ Մեկը չի, երկուսը չի, երեքը չի։ Ամենքը իրանց թերություններն ունեն։ Նրանք իրավունք չունեն առաջնորդ լինելու, հոգևոր առաջնորդ լինելու, քարոզելու, իրավունք չունեն։ Բայց լավ պատվելիները։ Դրա համար մարդու թրթրանքը պետք է զգաս, ոչ թե խոսքերը։ Այդ խոսքերը մենք էլ կարող կարդանք, բայց թրթրանքը այնտեղ ուրիշ թրթրանք է, այնտեղ տողատակերն է պիտի հասկանան, որ չեն հասկացել, եթե հասկանային տենց բաներ չեն անում։ Դե պատկերացրեք, գնում ենք մի ամուսիններով, գնում ենք մի տեղ ժողովարան, Երևանում է եղել էլ, և մի հատ կին 60 տարեկանի մոտ այդպես կանգնեց այսպես դիմացները ու ասում է, չէ, այսպես դուք այ տղամարդիկ են կողմ են նստում, կանայք ես կողմ են նստում։ Ամուսինը ասում է, մենք ամուսիններ ենք, այստեղ իրարից բաժանելու եկեղեցի է, թե իրար միացնելու եկեղեցի է։ Մի տեսակ զարմացավ, ոնց որ հարված ստացավ, սենց բան ոչ մեկը չէր ասել, իրանք խելոք բաժանվում են, ընդեղ են շարքերում պետք է միայն տղամարդ լինեն, որ հանկարծ ուրիշ հարաբերություններ չլինեն, գիտեք խայտառակ կան են հետ երկրացում։ Այս մակարդակի պատվերիները հոգևոր առաջնորդ իրանք չունեն։ Երբ որ հաջորդ անգամ եկա, տեսանք, որ այս անգամ արդեն այդ մարդուն ոչ մի բան չեն ասում, հենց տեսնում երեսը շրջեց, բայց որ ուզում էին նստեն մի շարքի մեջ, այնտեղից մի հատ կին բա ստեղ իմ բարեկամներն են գալու, էլի խնդրում եմ ուրիշ տեղ նստեք, մարդը ասեց, բա մենք ձեր բարեկամ չենք, այստեղ բոլորս բարեկամ չենք, այստեղ եկեղեցի է։ Էդ էլ շփոթվեց, էս ինչ նոր-նոր բաներ են ասում։ Ասենց, լավ, նստեք, բայց որ իրան կան վերկացեք, հա։ Ես ինչ մանկապարտեզ ա։ Ամուսիններով գնացին, վերջում կանգնեցին։ Ես տեսակ դեպքեր չեմ ուզում ձեզ օգնացնել, դուք էլ գիտեք։ Իսկ Երևանում էլի մի եկեղեցի եմ մտամ, գործող եկեղեցի, տեսնում եք անվանական չեմ էլ ասում, որ համբասանք չլնի էլ է, այլ իրական դեպքերը, մարդկանց մակարդակը էսա, իրավունք չունեն Աստծո մասին խոսքը տարածելու, Աստծո պատվիրանների մասին խոսալու, եթե դեռ անկատար են, եթե դեռ գաղափար չունեն, ինչ բան է տողատակը։ Մտնում ենք եկեղեցի, դուրս գալու ժամանակ մեկը ասում է, այդպես մի դուրս եկեք, հետ-հետ դուրս եկեք, թիկունքով գնացեք։ Ես մեկն արդեն թույլ տվեք ինձ վիրավորեմ ձեր առաջ, այդ մեկն էլ ես էի, իմ աղջկա հետ մտել է այնտեղ, երևի 92-93 թիմեր։ Ասեցի, Աստծու համար հետևու առաջը լոլն ա, դուք մտածում եք ինչ եք ասում, մտածում եք ես ինչ սովորություն եք քարոզում։ Ես հասկանում եմ, որ Աստծո համար հետո առաջ չկա, Աստծո համար կա իմ սրտի հավատքը, իմ հոգևոր մաքրությունը, իմ գործերը, իմ մտքերը, իմ քայլերը, ես ինչ չեք անում, ինչ է նշանակում հետ-հետ գնա։ Աստծուն ենք ներածնելու, թե ձեզ։
դուկուզնը ես ես հետ հետ գնամ, մեկն էլ առաջ առաջ գամ, մենք իրար խփենք ու ասենք, ո ներողություն, էստեղ էս կինը օրենք է դրել կամ իրանց քահանան օրենք է դրել, որ հետ հետ պիտի դուրս գաս անպայման։ Դե դեպքում երկու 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 կա, մի տերից թող մտնեն, մի տերից թող դուրս գան, որ ներողության կարիք չունի։ Ես ձեզանից ներողություն եմ խնդրում, որ սենց մանրուք թվացող բաներից խոսում եմ, բայց ուզում եմ ձեզ մեր կրոնամոլական կյանքը ներկայացնել, որ արդեն էլ ուշ է, պետք է հրաժարվենք այդ բոլոր բաներից, գոնե մեր մտքերի մեջ հասկանանք, որ դա ճիշտ չի։ Ճիշտը այն է, որ արդեն տեսնում ես, որ ավերվում է մոլորակը, ամեն տեղ մարդկությունը վախի մեջ է ապրում, հիվանդ է։ Ինչ անեմ, որ ես նա ինձ առողջացնեմ, զորակեմ այդ նույն հիվանդությունով նրանց, ում հետ որ շփվում եմ, ում ձեռքը բռնում եմ, ում որ գրկում եմ, ում հետ մտքեր եմ փոխանակում։ Կարճատեսորեն մի կյանքի մեջ սահմանափակենք։ Խաղաղություն ձեզ։ Ես ուզում եմ այսօր ավարտեմ, որովհետև ձեզ երևի հոգնածրեցի։ Մյուս ժամին կշարունակեմ ու դա կլինի վերջին զրույցը, այս ոնց որ քննադատական, այս փտած պատերով ու տանիքներով մեջը գեղեցիկ խոսքեր ասելով Es de sertacalı. Bu nur tacar karotun. Lusavur. Poh ımbırnıman. Poh oknutyan. Bu işte kanadatelu mevadrelu yevan. Aysinkı müs jama kalini verçin jama es. Ես տեսակ զրույցների, նրանից հետո ես կոչ կանեմ, որ բոլորս փորձենք քրիստոնեությանը որպես ոչ թե կրոն նայենք, այլ զուգահեռ տանենք կենդանի էթիկայի հետ, որ տեսնենք, որ ոչ մի բանով իրար հակառակ չեն, պարզապես Աստվածաշունչը այնքան են թարգմանելու սխալներ արել, որ հիմա լեզվաբանները, գիտաշխատողները աստվածաբանական գիտության բոլորը տեսնում են այդ սխալները, թերությունները, կրճատված, հանված բաները, մանավանդ վերամարմնավորում։ Միայն մի հատ կարևոր խորհուրդ տամ ու վերջացնեմ զրույցս։ Ուրեմն անգլերեն եմ գրել, ուղղակի turn on, turn off, միացնել, անջատել։ Ես իմ առողջ ապելակերպի խմբին, որ մի քանի հոգի ենք մնացել, մի ամիս առաջ ասեցի ու նրանից հետո հիշացնում եմ, որ սովորենք ինչ-որ մի բան, որ մեզ տխրացնում է, ինչ-որ մի բանից հնաջողության մեջ ենք մնում, սովորենք անմիջապես անջատել, որ մեր վրա չազդի, եթե ոչ մի բան չենք կարող անել այնտեղ այդ հարցի վերաբերյալ։ Չթողնենք, որ մեզ տանջի, չթողնենք, որ մեզ գեղեցիկից ուշադրությունը վերցնի ու այդ բացասականի մեջ պահի։ Վատ լուրերը անընդհատ իրար չփոխանցենք, որովհետև անջատել ենք այդ ալիքը։ Միացնում ենք կամ հանդիպեցինք մի հատ մեծ մարդու, որը առողջապես լավ չի։ Պետք է անջատեք այդ բացասական բոլոր տեղեկությունները և մտածեք, թե եթե դուք այդ տարիքին լինեք, ինչի մասին խոսայք։ Էլի այդ մասին սպանեցին, բռնաբարեցին, կողացան, մորթեցին, աշխատանքից զրկեցին,
հիվանդացավ, մահացավ, երկրաշարժ եղավ, այդ մասին պետք է խոսանք։ Թե պետք է մտածենք, որ եթե պետք է վատ բան խոսանք, ավելի լավ է լռենք։ Լռենք, բայց ոչ թե տխուր լռենք, լարված լռենք, դա լռություն չի։ Ես շատ անգամ եմ խոսել լռության մասին։ Լռությունը այն է, ոչ թե որ բերանը տես փակում ու չես խոսում։ Նույնիսկ հարց են տալի, դու էլի չես խոսում։ Ես ուզում եմ լռել, ուզում եմ բարձր շերտել բարձրանում։ Ուզում ես լռես, գնա մենակ ձերտանը նստի լռել։ Եկել ես մարդամեջ ու դու լռում ես։ Լռության պահ ես այդ արարում կես։ Գիտակցությունը նեղ մարդու համար տարբերություն չկա, որտեղ լռում, որտեղ շատ խոսում, որտեղ գորգորում, ամեն ինչ խառնվում է իրար։ Ուրեմն պետք է սովորենք մեկի բացասական էներգիան, մեկի հետ կապված վատ դեպքերը չտանենք մյուսի մեջ, լցնենք ու ասենք, դե ինչ արինք, դարդալամ մի շելանք է, մի կես բերան բան չխոսանք, Հաղորդություն ձեզ։ Եթե հարցեր կան, խնդրեմ։ Կարող ամի բան, եթե համաձայն չեք, բան ես կուրախանամ, որ հարցեք տալիս, ոչ թե պահում եք ու թաքուն ընդեղ ինչ-որ մի կոմենտ եք գրում։ Ես կոմենտի կարիք չունեմ, ձեր լրացնելու կարիքը չունեմ։ Ես տարիները 2006 թվից մինչև հիմա լրացնում եմ։ Ուղղակի դուք տեղեկություն չունեք և փորձում եք հիմա թարմ ինչ-որ միտք ասել։ Ավելի լավ չի, համբերատար լսեք, տեսնեք լա, ինչ մտադրությամբ եմ խոսում, մտադրությամբ։ Մտև լավ բանը, եթե վատ մտադրությամբ խոսեցիր, կամ վատ բանը, եթե լավ մտադրությամբ խոսեցիր, արդեն դրական արդյունք հաստացվում։ Խնդրեմ, եթե հարցեր կան։ Ես կարելի եմ պրոմոցիա։ Իհարկե։ Միրականում այդ կրոնների վերափոխման ու երկխոսության մասին, որ խոսեցիք, ասենք շատ փոքր կետեր տեսնում եմ հիմա աշխարհում, տարբեր տեղերում, որ ասենք փորձում են մարդիկ իմի բերեն ու հասկան, բայց ասենք շատ ավելի մեծ թափով այդ ռադիկալացումը, իրայից հեռացումը ու խզումն է գնում։ Ոնց եք կարծում, էլի դեռ ինչ-որ շանսեր կա, որ կկարողանան, ասենք, այդ տարբեր կրոնական տրադիցիաները իրար հետ երկխոսության մեջ մտնեն ու իմի բերելու ինչ-որ ջանքեր գործադրեն, ու եթե այո, ինչ ճանապարհով այդ պետք է լինի։ Հիմա այդ հարցը կապված է նաև պատճառ հետևանքային օրենքի հետ, որ եթե արդեն այս պատճառ հետևանքային օրենքով թույլ տվեք ասեմ կարմա, էլի հիմա այնտեղ մոլեգարները ինչ կասեն, ինչ չեն ասի, ավելի կարճ, ավելի զրույցին համապատասխան։ Եթե անցյալում մենք նենց կարմաներ ենք ստեղծել մեր թերահավատությամբ, մեր միայն ծիսակատարություններ անելով, մեր բաժանվելով աղանդներին և իրար դատելով, թե այդ կարման պետքա ավարտվի, պարտքերը պետք է տանք, հիմա ինչքան ինչ տեսակ լիդերը դնես առաջը, հետ են ասֆալտան օրեն կատոկ էինք ասում, որ սենց գա ճխլելով անցնելու ա, մեկա պտի բոլորս փոխվենք, կամ փոխվենք, այսինք հետ ճանապարհից դուրս թռնենք, կամ էլ թե չէ մեզ էլ այդպես վերացնելով, տրորելով գնալու ա։ Նույնն էլ կրոնի այս հարցում, գալու է ժամանակը անպայման, և դա պայծառատեսները, մարգարեները այդ մասին ասել են, որ բոլոր կրոնները, այս քաշքշուկներն ու պատերազմները բոլորը վերանալու են։ Քիչ մնաց, մաքսիմում ասենք մի կես տար ենթադրենք, դեռ այս սատանայական այս ուժերը, որ այլ ոնց որ մի քիչ առաջ տանօրենների, ղեկավարների, առաջնորդների մասին խոսում էի,
մինչև դրանց գաղափարները, բայց դրանց գաղափարները չի էլ փոխվի, հենց էլ մնալու են, դրա համար էլ այս կատակլիզմները լինում են։ Տիեզերքը ճնշում չի սիրում, մենք ճնշում ենք տիեզերքի թրթռանքը, մանավանդ հիմա, որ մոլորակի թրթռանքը հաճախականությունը ուժեղացել է և աստրալ պլանի, աստեղային պլանի բոլոր հոգիները ճնշվել են դեպի մոլորակը, հիմա ոչ կարողանում են մարմնավորվել, ոչ կարողանում են վերև բարձրանալ։ Այդպես ճնշվելով բոլոր կարմաները պետք է տրվի, այսինքն ամբողջ շենքը պետք է քանդվի, նոր հիմք կցվի, իսկ դրա համար երկրաշարժերով է, տարբեր ձևերով է, պատուհանները կոտրելով է, մյուսը կամաց, կամաց սենց պետք է վերանայել։ Եվ կփրկվեն նրանք, ովքեր գոնե մի ամեն ընտանիքից մի հոգի, ամեն ազգից մի գոնե մի 100 հոգի համախոհներ լինեն, մանավանդ եթե պաշտոնյայի բաներ ունեն, փոխվեն, որ եկեղեցին արագ-արագ կառուցեն ներքին եկեղեցին, ու ասեն, տեսեք, մենք ես ենք։ Այդ հարցին ես մի անգամ պատասխանել եմ։ Պատկերացնեք հիմա, որ իհարկե դժվար է, բայց պատկերացնենք հիմա, որ Հայաստանի երիտասարդներից մի 100 հոգի անձնազոհաբար գնան մի տեղ ծառատնկի, ծառեր տնկեն, ունդեղ վրաններ խփեն, ու ունդեղ ապրեն, ընդեղ ապրեն, ցանեն, վարեն, բանը, իհարկե սա դժվար է, բայց պատկերացնենք մի պահ։ Եվ օրինակ տանք են մյուս երիտասարդներին, որ այս սենց պետք է ապրենք, որովհետև վերջը եկել է, մենք էլ հետը վերջանալու ենք, չենք կարող ոչ զենքով մեզ փրկել, ոչ բետոնապատ հաստ բաներով, պատերով, ոչ մի բանով չենք կարող փրկել։ Համաճարակը մտքի պլանում փոխանցվում է, դու չես տեսնում ոնց է գալի մեջը մտնում վախը։ Ուրեմն միակ ճանապարհը էտ է, որ համբերատար ամեն մարդ իր ներսը փոխի։ Հիմա եթե դասարանում 30 հոգի կա նստած, լավ, 25 տողունի, և դասատուն, որ բացատրում է ինչ բանա լռել, ինչ բանա լսել, լոր, ինչ բանա, այս բացատրումը երեխաները սկսում են ուշադիր լսել։ Այդ դասարանը դպրոցի դասարաններից, բոլոր դասարաններից կտարբերվի, սովորելով, վարքով, իրենց ծնունդով, իրենց ծնողների հետ հարաբերություններով, սրա համար ժամանակ է պետք, մենք ուշացել ենք, հիմա այն ժամանակն է, որ պետք է ասենք, կարևոր չի ես ինչ եմ ուզում, կարևոր չի ես կյանքը ոնց եմ պատկերացնում, բայց կարևորը փոխել, փոխելը կարող ենք, եթե ասենք, բայց փոխելու համար էլ ներքին համոզմունք է պետք եւ այլ եւ այլ, մինչև մենք սկսենք ասել, բայց ես ա պետք, են ա պետք, ոչ մեկը մեզ դրսից ծանրոցներով չի ուղարկելու այդ ամեն ինչը, մենք ենք անելու, վերջ, ես էլ չեմ ծխելու, որ մեռնեմ էլ չեմ ծխելու, ավել լավ ա մեռնեմ, քան չարունակեմ ծխել, օրինակ, այն մյուսը, ալկոհոլը, ինչ եմ տանում փողը տալ ինձ, ուղղակի բջիջները սպանում ա, չեմ կարող նորմալ մտածեմ, նույնիսկ չեմ կարողանում այդ ժամանակ քայլեմ, էլ ինչ եմ ես շարունակում, գիտակցությունը պետք է ընդարձակվի մարդու, դրա համար էլ էլի ժամանակ է պետք, որը մենք չունենք, դրա համար էլ ովքեր չունեն այդ գիտակցությունը, որ ազատվեն իրանց թերություններից, որը եւ իրանց ախանգարում, եւ իրանց ընտանիքին, եւ բարեկամներին, եւ բոլոր նրանց, ում հետ շփվում են, եւ բոլոր մարդկանց, որտեղ մարդը սրտի վիրահատություն է տարել, շատ նրբազգաց է, փողոցով գնում է, մեկ էլ երկու երեք հոգի առաջ ծխելով գնում են, չգիտի ինչ անի այս մարդը, թռնի, գնա դրանց անցնի, թե վազելով գնա դրանց անցնի, թե ճանապարհը փոխի, չգիտի ինչ անի, բայց նրանք այնքան լավ մարդ ենք մենք, պետք է փոխվենք, ուրիշ ճարճ չկա, ուրիշ փրկություն չկա, միայն փոխվելու մեջ ա։ Մեզ դա վեհապետներն էլ են ասում, սրբերը, մարգարեները, բոլորը, պետք ա փոխվենք, դա ճահիճից դուրս պրծնենք, փոսից դուրս գանք,
Մտնենք դաշտավայրի հոգեբանության մեջ, դաշտավայրի կենցաղի մեջ, բոլորս, ոչ թե մի քանի հոգի, այդ մի քանի հոգու վրա հույս են դրել Եհովայի վկաները։ Մենք, որովհետև Աստծո անունն ենք տալիս, Աստված ինքն է ասել, որ իմ անունը սա է։ Իսկ Հիսուսը հանցագործի մեկն է, նույն Եհովան ուղարկել է Հիսուսին, Հիսուսն էլ ասում է, ես եմ ճանապարհը, ես եմ ճշմարտությունը, ես եմ կյանքը, ես եմ ալֆան և օմեգան, ով ինձ տեսավ, նա տեսավ երկնային հորս, ես և հայրս մեկ ենք, նույնը չենք, բայց մեկ ենք, երեք երկնային հորս նման կատարյալ, Հիսուսը եկել է, հենց նեց խոսքեր է ասել, այդ մարդկանց համար, իրանք շատ դիտականորեն խորը ուսումնասիրում են, հին կտակարանը, և մեծամտացել են, դե արի դրանց ասա, լսի, դա փրկություն չի, էլի տվեք է տանունը, բայց մյուսների մի արհամարեք, մյուսների հավատքը մի բամբասեք, և այդ և այդ, ուրեմը չգիտեմ ինչքանով պատասխանեցի դե սիստենից, բայց մենակ փոխվելով անում, որ էտ օրինակը բերել եմ, եթե դասարանի ամենածույլ աշակերտը, հանկարծ սկսում է երեքի պատասխանել, դա իրա հինգ պլուսն է, դասատուն արդեն իրավունք ունի նրա վրա ավելի շատ ուշադրություն դարձնի, և գոնե նրան փրկի, են մյուսներին չի կարա փրկի, ովքեր միշտ հինգ են ստացել ու մեծամտացել են, նրանց արդեն չի լի փրկել, բայց նրան կարելի է փրկել, դրա համար էլ հանցագործին էլ ասել իմ Աստծո, որովհետև գիտի, որ սրբերն էլ իրենց անցյալ կյանքերում մեզ հայտնի չի, թե ինչ են արել, ու չգիտեն, թե հանցագործը հիմա, եթե նրան ճիշտ վարվեցիր, նա ինչի է ընդունակ, որովհետև նա այն փոսը տեսել է, հիմա արդեն էլ չի ուզում փոսում ապրի։ Խնդրում եմ, եթե ինչ-որ ձևով կարողացա բացատրեմ, արտահայտվեք, եթե էլի հարց կա, նույն թեկուզ և նույն հարցին վերաբերվով, ես լսում եմ։ Լավ, հաղաղություն ձեզ, համբերություն։